Ախպեր, ես ձեզ զգուշացրի։ Հա։ Всё, ընկեր, շոուն թող սկսի։ Բարի երեկո բոլորին, լորին, լորին, լորին։ Մարտի 8-ի ծախսերը շատ են, բայց տղեկ ջան, չդնեք ձեր լորին, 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 լորին։ Այսինքն, կուկու։ Կանայք մեր մոլորակ եկած շպիոններ են լուրջ։ Եկել են ստեղ ռազվետկա են անում, որ մի օր գրավեն մոլորակը։ Գնում են, ուրիշ տեղ զադաչաներ են ստանում, գալիս են ու սկսում են գործել։ Ու ես գիտեմ որտեղ են իրանց զադաչաները ստանում։ Շիլակի տեղը։ Ինչ են ըտե երկու ժամ անում։ Ես չհասցրեցի ասեմ դաժե թե ո՞մ ես դու, որ ինձ սիրես ու հեռանաս։ 06-ից դուռն է փակվում, գոլոշի է ներսը կապում։ Քեզ եմ ուզում, սերդ ինձ տուր, 5 վայրկյանով, 5 վայրկյանով, ես ինձ գիտեմ, քեզ չեմ խաբում, առանց ավել 4 վայրկյանով։ Անհնարին ոչինչ չկա։ Դու մնա ոնց կաս։ Շարունակեմ։ Դեֆոլտ բառեր ես ասում, հա, որ ինչ մտքովդ անցնում է։ Կարճիցա։ Թատերական խմբակի քննության ժամանակ։ Խնդրեմ, ցույց տուր, տեսնեմ ինչը։ Սպասող տղան։ Սպասող տղան։ Սպասող տղան։ Տեսնեմ, տեսնեմ։ Չհասկացա, տղա ջան, ձեռ ես առնում։ Էս ինչ ասա, ուղղակի քո բախտը բերես, տղա ջան, ես հիմա չեմ կարող քո հետ ժամանակ անցկացնել, ես ուղղակի նկարահանման եմ։ Իսկ դուք ինչ նկարահանում ա, որտեղ եք նկարվում։ Ես Գոռ Վարդանյանի կինոյի մեջ մլիցա եմ։ Ներքնազգեստ սովորական օրվա համար, ներքնազգեստ տոնական օրվա համար, ներքնազգեստ, որ կարող է մի բան լինի, ներքնազգեստ, որ յավնի չի լինելու, ներքնազգեստ, որ գնում է աղջի հետ հյուրանոց հանդիպման, ներքնազգեստ, որ գնում է պրոստ ընկերոջ հետ բլոտ խաղալու, սաղ նույնն է։ Ջան! Մորքուրիս աղջիկն է, էլ նայեք ինչ է անում։ Ջան! Էս էր այդ կենացը։ Հա, հա, հա։ Ուրեմն գնա նոր ընկերուհուդ մոտ։ Զզվում եմ քեզանից։ Ջան։